եթե տեղարկեք 210 գնդեվազցիներ դիմել են IFC-ին և EBRD-ին, որտեղ որ իրենց բողոքը և իրենց պահանջներն են ներկայացրել։ Օրեր առաջ լսեցի, որ գնդեվազցիներից 210 հոգուն կոնկրետ չգիտեմ ում են այդպես հատիկ անուններով, բայց սկսվել են սպառնալիքներ մարդկանց հասցեին, ով է իրավունք տվել, ինչպես որ դուք այստեղ կարող եք նստել կողմ լինել հանքին, այնպես էլ կարող են լինել մարդիկ, ովքեր դեմ են այդ հանքին, և ով է ձեզ իրավունք տվել սպառնալ քաղաքացիներին Հայաստանի ձեր առած գործունեության հետևանքով։ Ողջույն
10 միլիոն տոննա հանգամանոց։ Այնպես Թիանայինային հարթակը գտնվում է յուղից մոտ 3 կիլոմետր հեռավորության վրա, մեր մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա։ Եվ մեղրատորի բնակչությունը կարողացավ հասնել նրան, որ այդ արտադրությունը կանգնեցվեց։ Դրանք հիմա որոշել են գրավիտացիոն, այսինքն լվացման եղանակով ոսկին արտոնահանել։ Իսկ գիտե մեր տարածքում այս 1 կիլոմետր հեռավորության վրա ցիանիդային գոլորշիները, աղատացի գոլորշիները եւ ծանր մետաղներով հագեցված արտադրական փոշի, որը մեր տարածքի քամիների արտադրական իմիջիայլոց քամիները ջերմուտի եւ գնդեվազի վրա գալիս են այս ամուսանի վրայից։ Այդ փոշիները չեն տարածվելու ամբողջ տարածքի վրա եւ իմ վերջին հարցին պատասխանեցիք թե գնդեվազիները կոնկրետ 13 տարի հետո ինչով պետք է զբաղվել, ինչ պետք է անել, եթե իրենց տարածքը ամբողջովին ավարտանված է լինելու եւ այդ տարածքում գյուղատնտեսական ոչ մի տեսակի աշխատանք չի կարելի կատարել թողնի վրա։ 13 տարի հետո յուղը ոնց զբաղվում է իր գործունեությամբ, դից է զբաղվել է, եթե դուք կարդացել եք հանդիպական ծրագրի, մոտեցումը նա է, որ ընթացքում ներդրումային ծրագրերի եւ ինչպես նաև կոնսուլտացիան ժողովրդի հետ զարգացնել յուղում այն ուղղությունները, որոնք հանքի փակման հետո, հանքի փակումից հետո շարունակենք ունենան հարաբերություն, իհարկե ձեր ցանկության դեպքում։ Ինչ վերաբերում է փոշիներին այնտեղ։ Մենք անցած տարի մեր համայնքի ղեկավարների հետ այցելեցինք իմ հետ ես եմ։ Ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու հենց նպատակային գնացին են այնպիսի հանքավայրեր, որոնք շատ նման են թե իրենց բնությամբ, շրջակայքով և հեռավորությամբ մոտիկ համայնքներից։ Թե բացահանքերը, թե կույտային տարածման հարթակները, հավատացեք, նույն հեռավորության վրա մի քանի 100 մետրի տարբերությամբ հələ մի հանքավայր է ի վնաս իրանց ավելի մոտիկ է, մի կիլոմետրից ավելի մոտիկ։ Բարգավաճող համայնքներ են։ Ճիշտ մոտեցման, պատասխանատու մոտեցման դեպքում այն ինչի պարտավորություն է այդ դեպքում մենք ձեզ հավաստիացնում ենք, որ խնդրում կարդացեք փաստաթղթերը ու չի ապականվելու շրջանային միջավայրը։ Եթե պատասխանատու մոտեցում չլինի, 10 անգամ փոքր կլինի հանքավայրը, 10 անգամ մեծ կլինի, իհարկե հետևանքները վատը կլինի։ Բայց այսօր ապրում ենք 27-րդ դարում, ընկերությունը ունի բաժնետեր, որոնք իրենց ուրեմն ստանդարտներ ունեն շատ խիստ, ամբողջ աշխարհը հետևում են ստանդարտներին։ Այդ ստանդարտները հետևականների դեպքում հավաստիացնում եմ ձեզ բոլոր ռիսկերը կառավարել կոնկրետ մեր հանքի հետ կապված բոլոր ռիսկերը կառավարել մենք բոլորի մասին խոսում ենք մեր շրջանում։ Առաջին իսկ օրվանից ծանոթ լինելով գեոթիմին, ես եմ ձեզ նման նույն ձևով առաջին օրվանից պայքարել։ Բայց ծանոթանալով մարդկանց հետ, որոնք որ կենսաբանորեն ուղղակի դաստիարակված են, նրանք հավատացած եղել, կարողանան բոլոր տեսակի աշխատանքները իսկ ճշգրիտ ձևով կատարել։ Փոշիների մեջ ցանային հարթակի սանիտարական գոտին 1 կիլոմետր որտեղից է գցել։ Այդ նորմա որտեղ է ավարտվել։ Դա կառավարության կողմից պահանջ է, ընկերությունը կառավարության հետ համատեղ ունեցել է անցած տարի աշխատանքային խումբ, որի ընթացքում դա կառավարության ներկայացուցիչների կողմից պահանջ է եղել սահմանել 1000 մետրանոց սանիտարական գոտի։ Գիշերը առնումը 27-45 դեցիմետր, իսկ բացակայական ցերեկ ավարտել։ Ջերմուկը ավելի հեռու է քեչունից, քեչուտում առնում ուրեմն 35-20 դեցիբել, 25, ջերմուկ մարուտես 49-50 դեցիբել։ Բանականության հակասակ բաները։ Ուրեմն ամենակարևորը դու տեխնիկ է, չէ՞։ Դուք այդ մեր թմիվ եք արել ձեր վրա, ոչ է պատասխանատվություն, վարը որ մեկի բանելա, ձեր գլուխն է ջարդելու։ Հիմա այս հարցը տար դու կոնկրետ պատասխանել։ 29-անոց Նադիրովիցյանը։ Ես չգիտեմ միջազգային նորմերի մեծերի տոկոսով գործում են, բանը թե չէ, բայց ամենադեպս համար կողմի 20%-ան։ PH-ը դուք ոնց եք պաշտպանում 11 թիվը։ Ցնդաբանությունը ախր բաները գրել, ամեն դու չեք ասում որ մարդը 440 բար թե բարբաջանք է դրել նախագիծ է ներկայացնում։ Մարդը գիտակից մարդը։ Մենք հիմա դեռ Համար այս ձմերը ոնց եք PH-ը 11 կողմ։
ցյանի դե մանման երկրում, ասենք դու ոսկա թթվային լուծույթը չեզոքասնեք, որպեսզի ցյանայի 10 չմի շնչել։ Անեք հիմնային, այդ հիմնային որտեղ դեր հաշավ 20 տոննա թթվային ցյանաջրանցինը որպեսզի դուրս գար, նույնիսկ այդ ինչ հասրել է, պես մոթափողյանը մակարդակը հասրել 600 կիլոգրամ։ Եթե հաշվարկը զրամուժում 1 գրամ մտնոլորտ մահացու և զրամուժում 1 գրամ միջազգային ստանդարտ մահացու խոսի երկիրենսի 600 գրամ հեքոր ռիսկ կանի խոսի մի երեխայս ովպես է պարասնան։ Միակ հարնա ով է պարասնան, մեր մոթափողյան ընդհանուր համակարգը։ Դուք իշա 10 հեկտարի մոթափողյան համակարգ Լուծույթը որևէտև բաց վիճակում չկա, միայն փակ վիճակում խողովակների մեջ, տարողությունների մեջ և 10 սանտիմետրանոց բարի տակը։ Նա չի կարող պատահի արտանետումը լինում է միայն այնտեղ, որտեղ ընդունվում և լսվում է։ Եվ դրանից հետո կլանում է։ Կլանումից հետո կատարվեց է հաշվարկը կատարված է և ես ասացի մեր գործող մեթոդակարգով և միջազգային։ Եվ այդ հաշվարկի արդյունքում տված է, թե ինչ կոնցենտրացիաներ են առաջանում և արդյունքում մահացու են մեջ։ Այդ կոնցենտրացիաները բավականին ցածր են։ Լսեք դուք ամուսայտերը հիլեք։ Եվ ձեր կաբինետան նստակ բարգաջակ է դերել է թուտելի։ Ինչ կոտեր է ցածր կոնցենտրացիա։ Ես արդյունքի ոչ մի արդյունք չպատասխանեցի։ Դո վերքենա մի հոգի է պատասխանեց արդյունք։ Բացատը պատասխանեց չասում։ Այդ հաստացեք վերջը, ես դեր ասում եմ, ստեղ մարդին է, ասակ շում է, փոքր երեխացե, դուք ոստ կարակ ես մերտակ ձեր վրավերցնեմ, ինչ նոր տեխնոլոգիա, այդ սիբիլ նոր տեխնոլոգիան ամերիկան արդեն 20 տարի հանդեր ռադար է։ Բայց դու չես մտածել, որ մի քանի տարի Դուք